Ես հայտարարությունը եմ ուզում անել, ինչպես տեսակ մենացական մարտիրոսյանին բացի դիրքորոշումից ուրիշ ոչ մի դիրքորոշում ընդհանրապես հետաքրքիր ու էական չի։ Այդ նաև անցած դատական նիստին էր ակնհայտ դարձել։ Հայտարարությունը հետևյալն է. Ես ինքս վերադառնում եմ հիմա Կալանավայրից, Ավետիք Չալաբյանին տեսակցել եմ, խոսել եմ բուժմասի աշխատողների հետ, բուժմասի աշխատողները ինձ տեղեկացրեցին, որ Չալաբյանի մոտ զարկերակային ճնշման խնդիր է, նաև տակություն ունի։ Նաև հայտնեցին, որ Չալաբյանը պնդել է, որ պետք է մասնակցի նիստին, երկարատև ուրեմն բանակցություններից հետո բժիշկները ի վերջո կտրուկ արգելել են, ասել են, մենք արգելում ենք, մենք իրավունք չունենք քեզ թույլ տանք մասնակցես դատական նիստին ու համապատասխան տեղեկանք են ուղարկել դատարան։ Չալաբյանին տեսակցել եմ, վիճակը նորմալ է, ոտքի վրա է, բայց ունի ճնշում եւ տաքություն։ Ի դեպ ճնշում ուներ նաեւ, այս քանի օրա ճնշում ուներ, բայց դրա մասին չէր բարձրաձայնել, որպեսզի մասնակցի դատական նիստերին, սակայն այսօր, քանի որ տաքություն էլ է ունեցել, բժիշկները պարզապես թույլ չեն տվել մասնակցել դատական նիստին։ Ես ճիշտ եմ հասկանում, որ այսօր ժամը 21:00-ից հետո նա պետք է ազատվի։ Այո, ճիշտ եք հասկանում։ Կալանքի ժամը